ներկայաց հետ համաճարակային զարգացումները, որովհետև մեր քաղաքականությունը այդ ժամանակաշրջանի ընթացքում էապես տարբերվել է մնացած երկրների կողմից վարվող դրամավարկային քաղաքականությունից։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, մենք երկար ժամանակահատված բավականին իրականացրել ենք նպատակադրված ցածր կնաճային քաղաքականություն Հայաստանի Հանրապետությունում, որի հիմնական նպատակը եղել է կնաճային սպասումների խարսխումը։ Հետո մենք տեսնում ենք, որ 2020 թվականի վերջից տեղի ունենում որոշակի գների բարձրացում, համաշխարհային գների, որը հիմնականում պայմանավորված է համաճարակով, իսկ ինչն էր հիմնական շարժիճուժը, շարժիճուժը նա էր, որ համաճարակի ընթացքում մարդկանց սպառման կառուցվածքը փոխվում է, և մարդիկ ոչ թե ավելի շատ սպառում են դրսում, այլ սպառում են տանը, այսինքն ձեռք են բերում երկարաժամկետ օգտագործման ապրանքներ, իսկ այդ ապրանքների արտադրման համար հատկացված ռեսուրսները դառնում են սահմանափակ, այսինքն երկրների կառավարությունների կողմից, օրինակ լոկդաունի որոշումներ էին կայացվել, որոնք խաթարել էին արտադրական և տրանսպորտային բոլոր շղթաները, որի արդյունքում տեղի է ունենում պահանջարկի աճ ապրանքների նկատմամբ և առաջարկի էական կրճատում, որի արդյունքում մենք ականատես եղանք համաշխարհային գնաճի բարձրացման։ Երկրորդ էպիզոդը, երբ որ մենք էլի տեսնում ենք, որ գները կտրուկ բարձրանում են, դա արդեն ռուս-ուկրաինական հակամարտության պիրիոդն է, որի մասին ավելի հանգամանալից ես կխոսեմ։ Ուրեմն, պահանջարկի մասով մենք տեսնում ենք, որ 20 թվականի համեմատ, երբ որ լոկդաուններ և տնտեսությունները անկման փուլում էին, 21 թվականին գրեթե բոլոր երկրներում տեղի ունենում տնտեսական աճ, այսինքն պահանջարկի որոշակի վերականգնում ու բարձր թվերով, որը էականորեն նպաստում է ապրանքների ու ծառայությունների նկատմամբ պահանջարկի ավելացմանը։ Միևնույն ժամանակ տեսնում ենք, որ օրինակ կոնտեյներային փոխադրումների գները, որոնք կարող ենք օգտագործել որպես պրոքսի առաջարկի գործոնների համար, էական շեշտակի աճում են։ Եթե 2019 թվականի հունվարին ինդեքսը վերցնենք 100, բեռնափոխադրումների ինդեքսի աճը 5-ակի կամ 6-ակի է որոշ դեպքում, որը իր հերթին բերում է որոշակի գնաճի։ Արդյունքում թե արտաքին գործոնների հաշվին տարվա ընթացքում, թե ներքին գործոններով պայմանավորված տեղի ունենում համ գնաճի, փաստացի գնաճի, համ գնաճային սպասումների էական ավելացում։ Դուք տեսնում եք, որ այն քաղաքականությունը, որը մենք որդեգրել էինք 15 թվականից, այսինքն ցածր գնաճային միջավայր ունենալու քաղաքականությունը, տվել էր իր արդյունքները, և եթե դուք նայեք 18-19 թվականի այդ մուգ գազարագույն հատվածին, դուք կտեսնեք, որ Հայաստանի Հանրապետության բնակչության զգալի մասը չուներ որևէ գնաճային, բարձր գնաճային սպասումներ, հա՞, կապույտ մասը դա ցածր գնաճային սպասումներ ունեցող մարդկանց տեսակարար կշիռն է, բաց հատվածը դա անորոշությունն է, որ մարդիկ դժվարանցել են պատասխանել, հնարավոր է արդյոք ապագա 12 ամսվա մեջ ունենալ բարձր գնաճ թե ոչ, և մուգ գազարագույն մասը դա ըստ էության այն մարդկանց տեսակարար կշիռն է, ովքեր Հայաստանի Հանրապետությունում ակնկալում են բարձր գնաճ։ Հիմա ինչով է պայմանավորված մեր կողմից այս ֆենոմենի դիտարկումը, քանի որ գնաճը բացի նրանից, որ այսօր խնդիր է, գնաճը նաև մարդկանց մոտ փոխում է վարքագիծ, ու եթե դու ապրում ես բարձր գնաճային միջավայր ունեցող երկրում, քո սպառման հակվածությունն է մեծանում, որի արդյունքում ինքը նպաստում է հավելյալ գնաճի։ Այսինքն, եթե ես գիտեմ, որ երաշխավորված է շիշը վաղը արժենալու է 10 դրամ ավել, ես այդ շշից առնում եմ 2 հատ այսօր, որպեսզի կարողանամ ինձ պաշտպանեմ ապագա գնաճից, դա ստեղծում է հավելյալ աժիոտաժ, որը իր հետ բերում է հավելյալ գնաճ։ Այսինքն կենտրոնական բանկի անկյունաքարային նպատակներից մեկը ցածր գնաճ ապահովելու միջոցով մարդկանց մոտ ցածր գնաճային սպասումներ զարգացնելն է ու թիրախավորելն է։ ուստի երկարաժամկետ կամ միջնաժամկետ հատվածում
մեր համար 4% գնաճի թիրախը, հենց այդ նպատակը դրումից էլ ելնելով ընտրվել է ցածր, որպեսզի մենք մարդկանց մոտ կարողանանք ձևավորել ցածր գնաճային սպասումներ։ Հիմա ձախ կողմում, եթե դուք նայեք մեր գնաճի զարգացումներին, դուք կտեսնեք, որ մեր մոտ աճում են ոչ միայն սեզոնային պարենային ապրանքները, օրինակ, չգիտեմ, լոլիկ, վարունգ եւ այլն, աճում են ոչ սեզոնային պարենային ապրանքները, որոնց հիմնական մասը ներմուծվող է, ցորեն, շաքարավազ, ձեթ եւ այլն, եւ ինչը ամենահետաքրքիրն է, աճում են օրինակ ծառայությունների գները։ Ուստեղ ինչի եմ ես հենց ծառայությունները շեշտում, որովհետեւ գնաճը կարող է գա երկու ճանապարհով։ Առաջին ճանապարհը դա առաջարկի գործոններով եկող գնաճն է։ Դրսում ցորենի գինը թանկացավ կամ ձեթի գինը թանկացավ, մենք որպես փոքր ներմուծող երկիր այդ գնաճը բերեցինք Հայաստան։ Երկրորդ ֆենոմենը այն է, երբ որ մենք սկսում ենք ավելի շատ սպառել, քան մեր արտադրողական հնարավորությունները մեզ թույլ են տալիս։ Մենք կարող ենք արտադրել 1 շիշ մեր տնտեսությունում, բայց տնտեսությունում կան տնտեսվարողներ կամ սպառողներ, ովքեր որ մրցում են այդ 1 շշի համար, որովհետև շշերի քանակը բավարար չի բոլորի պահանջարկը բավարարելու համար, ուստի մարդիկ աժոտաշ կամ պահանջարկ ստեղծելով ավելացնում են կոնկրետ գինը այս ապրանքի, այլ ոչ թե մենք արտադրողական հնարավորություններով ավելացնում ենք շշերի քանակը։ Այսինքն կենտրոնական բանկը որպես կանոն, կենտրոնական բանկերը որպես կանոն արձագանքում են հենց այդ ֆենոմենին, որտեվ առաջարկով եկած գնաճի դեմ պայքարելը շատ դժվար է, լինելով փոքր բաց տնտեսություն, ուստի այդ ֆենոմենն է մեզ սկսում մտահոգել, որ պահանջարկով ձևավորվող գնաճ կա Հայաստանում, ու դրա հիմնական աղբյուրներից մեկը Ռուսաստանից կամ այլ երկրներից հիմա Հայաստան ժամանած մարդիկ են, ովքեր որ իրենց հետ իրենց գալով ստեղծել են հավելյալ պահանջարկ մեր ապրանքների ու ծառայությունների նկատմամբ։ Հիմա մենք քաղաքականության տեսանկյունից ստեղծված իրավիճակում ինչ ենք արել։ Մեր քաղաքականությունը, եթե նայեք, կտեսնեք, որ մենք տոկոսադրույքը ըստ էության փորձեցինք բարձրացնել, ոչ թե փորձեցինք, այլ առաջիններից էինք աշխարհում, եթե ոչ առաջինը, որ տոկոսադրույքը բարձրացրեցինք 20 թվականի վերջում, երբ որ մենք կանխատեսում էինք, որ համաշխարհային գնաճ լինելու ու կարող է այս գնաճային սպասումները ապախարսխվեն, մենք որոշեցինք տոկոսադրույքը բարձրացնել, որի արդյունքում մենք տարվա ընթացքում, եթե ես չեմ սխալվում, 3.25%-ով 20 թվականից մինչև 21-ի վերջ տոկոսադրույք բարձրացրեցինք, ու մեր գնահատականով պրոակտիվ լինելու հաշվին, ավելի շուտ այդ խնդիրը նկատելու, ավելի շուտ այդ խնդրին արձագանքելու հաշվին, Հայաստանում ոչ միայն տոկոսադրույքը այդքան շատ չբարձացավ, այլ նաև գնաճը որոշակի հետաքրքիր վարքագիծ դրսևորեց, որը այս պատկերում ակնհայտ երևում է։ Ձախ կողմի սյուները դա Հայաստանն են։ Հիմա եթե դուք նայեք, ցախ կողմի սյուները Հայաստանն են, եթե դուք նայեք, ամիսներ շարունակ գնաճը բարձրացել է, ի տարբերություն մյուս երկրների, որոնք որ տոկոսադրույքը չէին փոխել ու Հայաստանը փոխել էր, մենք տեսանք, որ 21 թվականի նոյեմբերին եղավ պիկը մեր գնաճի 9.6%, դրանից հետո դեկտեմբերին մեր արած քաղաքականության արդյունքում գնաճը իջավ 7.7, տարին փակեցինք 7.7-ով, հետո հունվարին եղավ 7.4, փետրվարին եղավ 6.4, ի տարբերություն մյուս բոլոր երկրների, որտեղ գնաճը շարունակական աճում էր։ Այսինքն ստեղ մեր համոզմունքը այն է, որ մեր կողմից իրականացված քաղաքականությունը արդյունավետ էր։ Ինչ տեղի ունեցավ փետրվարին, մենք ակնկալում էինք, որ 22 թվականին մենք հասնելու ենք մեր գնաճի թիրախինի դեպ ու հասնելու ենք երևի թե երկրորդ եռամսյակի ընթացքում 2022 թվականի, որովհետև հետևողականորեն տեսնում եք գնաճը նվազում էր, բայց 2022 թվականի փետրվարի 24-ին սկսվեց ռուս-ուկրաինական հակամարտությունը, որի արդյունքում մենք տեսնում ենք, որ գները, որոնք որ չպիտի բարձրանային, սկսեցին բարձրանալ։ Հիմա հասկանանք ինչի հաշվին։
ձախ կողմի գրաֆիկում պատկերված է Ռուսաստանի եւ Ուկրաինայի որոշակի պարենային ապրանքների ու պարարտանյութերի համաշխարհային շուկայում իրանց տեսակարար կշիռը։ Հիմա որ տեսակարար կշիռով նայեք, օրինակ հացահատիկի համաշխարհային հացահատիկի մոտ 30%-ը մատակարարում են ռուսներն ու ուկրաինացիները։ Համաշխարհային արևածաղկի ձեթի մոտարապես 65%-ը մատակարարում են ռուսներն ու ուկրաինացիները։ Ինչի են այս ապրանքները էական ու կենսական ու կարևոր մեր գնաճի տեսանկյունից, որովհետև մեր սպառողական զամբյուղում իրանք գրավում են բավականին մեծ կշիռ։ Ուստի իրենց թանկացումը բազմապատկած իրենց կշռով բերում է ավելի բարձր գնաճի։ Նույնը եգիպտացորեն գարի եւ այլ պարարտանյութեր։ Այս հակամարտության արդյունքում այդ կետագծերով գիծը, որ ուղղահայաց քաշված է, ոնց որ ջրբաժանն է, հակամարտությունից առաջ եւ հակամարտությունից հետո, դուք տեսնում եք, թե ինչա տեղի ունենում Պարենի համաշխարհային գների հետ։ Գները կտրուկ բարձրանում են, օրինակ եգիպտացորեն, արմավենու ձեց, սոյա, ցորեն, բոլոր ապրանքատեսակներով մենք ունենք գների էական աճ, ու կա մի ինդեքս, որը կոչվում է ՖԱՕ-ի ինդեքս, որը համապարփակ ինդեքսն է այդ բոլոր ապրանքների, ՖԱՕ-ի ինդեքսը տարվա ընթացքում մոտարապես 50% աճել է։